Նախ ուզում եմ խոսքս սկսել արցադրումով։ Այսօր ասարակության մեջ, ասարական քաղաքական դաշտում քննարկվում է, ի վերջո ինչ տեղի ունեցավ տարիքես առաջ Հայաստանում։ Դա իսկապես հեղափոխություն էր, թե ինչ որ Հայաստանից դուրս, ինչ որ գրասենյակներում գրված իր յուրահատուկ ռեժիսորայով սցենար։ Անգես ասած, մեզ մոտ էլ ակումբում էլ քննարկում ենք այս հարցը, միանշանակ գնահատական չկա։ Եվ դա երևի բնական է։ Օրինակ ինձ համար շատ կարևոր է հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ, և շատ կարևոր ցուցիչ է այն, թե այն համակարգը, որը դիտվում էր կոշտ ավտորիտար, կոշտ հեղինակապետություն, այդ համակարգի ժամանակ ընդամենը 3-4 տարի առաջ, երբ ամանորի նախորդակին փորձ արվեց ազատության հրապարակում տոնացավ տեղադրել, թեթև դիմադրության պատճառով ձերբակալվեց երիտասարդ, որը դատապարտվեց 2-3 տարի այդ ժամկետով։ Բայց ստացվում է մի քանի տարի հետո 250-300 հոգի, որը շատ միջին չափի միտինգային հանրավակային կազմը, կարող են գրավել ռազմավարական նշանակության պետական պահպանության տակ գտնվող օբյեկտ ռադիոտում։ Պետական պահպանության տակ գտնվող, որը զենքով է պաշտպանվում, հրել զինված մարդուն բարձրանալ 4-րդ հարկ, կարողանալ ջարդել այդ սենյակներից մեկի դուռը և պահանջել ուղիղ եթեր։ Սա իսկապես հետաքրքիր է։ Նույնիսկ միջազգային օրենքներով կառույցների ամեն ինչ թույլատրվում է անել, եթե ազգային անվտանգության օբյեկտի վրա արձակում է լինում։ Մինչ հիմա որը պատասխան չեղավ, ինչ էր դա։ Եվ դրա համար շատ ցանկացած տարբերակ, ցանկացած վերլուծություն գոյության իրավունք ունի։ Օրինակ ինձ համար, եթե այս վերջին 2 տասնամյակներին ուշադրություն դարձնենք, թե Հյուսիսային Աֆրիկայում, Մերձավոր Արևելքում և հետխորհրդային պետություններում կարծես թե ինչ-որ մի սցենար գործեց, որի առաջի արարը համապատասխանում էր նրան, ինչ կատարվեց Հայաստանում։ Բայց շատ ավելի վտանգավոր է 2-րդ արարը, որը կարծում եմ սցենարիստները պահել են։ Հատկապես այդ խորհրդային պետություններում 2-րդ արարում այդ պետությունները կորցրեցին տարածքներ։ Ես նկատի ունեմ և Վրաստանը, և Ուկրաինան առավել ևս։ Եվ եթե առաջի արարը, ինչպես քիչ առաջ նշվեց, որ անադառնալ հնին, դատապարտել հինը, ներկան կործանել, տանել, թաղել հնի մեջ, և մենք տեսնում ենք դա, 2-րդը նույնպես ինձ մտահոգում է, որովհետև տեսեք, իսկապես Արցախի հարցը մտել է փակուղի։ Կապ չունի այդ դիֆերաբները, որ ձոնում են Արցախի հետ կապված իշխանության ներկայացուցիչները։ Փաստն այն է, որ իսկապես փակուղի է, և ամենակարևորը, որ ցավոք սրտի ընդդիմադիր ժամանակ եղած պոպուլիզմը իշխանությունը տեղափոխեց նաև իշխանության ընթացքում, օգտվելով այդ պոպուլիզմից, և Արցախի հարցը տարավ դեպի պոպուլիստական դաշտ։ Ընդամենը կարճ երկօրինակով դա փորձեմ փաստել։ Տեսեք, իսկապես ասպես, որ պետք է ընդունել այնպիսի որոշում Արցախի հարցով, որ բավարարի 3 կողմերի։ Անկեղծ ասած, ասվում էր եվրոպական ականջի համար, ականջի հաջող բառը։ Եվ պատական չի, որ Եվրոպան ծափահարեց, ասես վերջապես մի քաղաքակիրթ, այսպես հաղության աղավնի է եկել, որը քաղաքակրթական արժե համակարգում է նայում այս հակամարտության լուծմանը։ Չնայած գիտեք, եթե աշխարհում գտնվի մի հոգի, անկեղծորեն, մի հոգի, որ կարող է բացատրել պրակտիկ իրականացումը, որն է, որ այս չափազանց բարդ, ծանր, խճճված հակամարտությունը կարող է լուծել, որպեսզի բավարարի 3 կողմի, ես իսկապես շատ շնորհակալ կլինեմ, բայց կես մարդը չի գտնել, այդ դեպքում նաև դրա հեղինակը, այս խոսքերի հեղինակը, կրկնում եմ, սա Եվրոպայի համար էր ասված, բայց Հայաստանի համար, տեսեք, կարծեմ, համահայկական խաղերի ժամանակ Ստեփանակերտում իսկապես հայտարարվում է Արցախ Հայաստանի և վերջ։ Համոզված եմ, այդ պահին Արցախի մասին չէր խոսքը։ Ուղղակի կար, երբ խոսում ենք պոպուլիզմի մասին, կար 5-6000 երիտասարդներ, աշխարհի 40 երկրներից եկած։ Եվ այդ պահին երևի շատ պոպուլիստական այդ մղումով դիտվում էր, թե ինչ արտահայտություն, ինչ եզրույթ օգտագործվի, որ բոլորի համար դառնա ծափահարելի, ինչը և տեղի ունեցավ։ Եվ այս երկու հակադիր, իրար ժխտող, իրար մերժող այս պոպուլիստական ձևակերպումների արանքում իսկապես Արցախի հարցը փակուղի է մտած։ Եվ ամենակարևորը, երբ
Մի քանի օր առաջ Լավրովը, արտգործ նախարարը Ռուսաստանի այստեղ էր, հետաքրքիր ինչ էր։ Իր հարցազրույցի ժամանակ, երբ բրիֆինգին պատասխանում էր լրագրողներին, 4 րոպեի ընթացքում 2 անգամ ցիտեց, 2 անգամ մեջբերեց Նիկոլ Փաշինյանի խոսքը, որ այո, մեզ համար ընդունելի է վարչապետի այն արտահայտությունը, որ պետք է լուծվի, այսինքն պետք է այնպիսի տարբերակ ընտրվի, որը բաժանի 3 կողմերին։ Ինքնորոշման մասին նույնիսկ խոսք չեղա։ Ես վստահ եմ, որ ոչ ոք չի հավատում, որ կլինի նման լուծում, բայց վստահ եմ նաև, որ մանյուվրի մեծ դաշտ է բացվում, և նա եռանախագահության համար, առավել ևս Ադրբեջանի համար, ինչու ոչ նաև մեր ռազմական դաշնակցի համար։ Սա լուրջ ծուղակ է այս արտահայտությունը, որ արվել է։ Թվում էր, թե իսկապես ժողովրդի ընդվիզումը շատ պատճառաբանված էր։ Դա ինչ-որ մարդկանց, դա արհեստական չէր, պատճառաբանված էր, որովհետև իսկապես, եթե այսպես հետադարձ հայացքով նայենք, այս ընթացքում այնպիսի համակարգ ձևավորվեց 25-30 տարիների ընթացքում, չէ 28 տարիների ընթացքում, որ ինտելեկտը, քաղաքական միտքը, սկզբունքայնությունը, բարոյականությունը հակացուցվեց պետականաշինությանը, պետության կառուցելուն։ Եվ թվում է, թե վերջապես եկել է վիճակ մեծ ժողովրդայնությամբ, մեծ տոկոսով, որ կարելի էր մի կարճ գնահատական տրվել, թե ինչն էր պատճառը։ Ոչ թե մեր ներկանու ապագան թաղերի անցյալի մեջ ինչ այսօր արվում է, ընդամենը մի շատ պարզ քաղաքական գնահատական, թե ինչն էր պատճառը հետևանքային կապի մեջ, ինչն էր պատճառը։ Իմ խորին համոզմամբ, դա իմ կարծիքն է, Հայաստանի ողնաշարը ջարդվեց 95-96 թվականին, երբ կերծվեց ընտրությունները և ժողովրդին զրկեցին իր ձայնով իշխանություն ձևավորելու իրավունքից։ Դրանից հետո, երբ նրանք ովքեր կերծեցին, ահաբեկեցին, փող բաժանեցին, նրանք դարձան դրության տերը, դրանք էին, որ ակացուցեցին պետականաշինությանը այն արժեքները, ինչ մասին ես ասացի։ Կարելի է գնահատական տալ, կրկնում, ընդամենը քաղաքական գնահատական, բայց զավեշտի է նման, երբ Հանրային խորհրդի հետ հանդիպման ժամանակ, այսպես մխիթարական խոսք է ասում, Հանրային խորհրդի նախագահին ասում է, որ դու դրանց զոհերից մեկն ես, բայց նրանք, ովքեր կարողացան կազմակերպել այդ զոհ, այդ ուրեմն կեղծիքները, նրանց հետ այսօր ինքը քաղաքական թիմ է դարձել և փորձում է ուղերթել պետությանը, իսկապես դա շատ բացահայտ երես պաշտությունը։ Մի խոսքով, դրա փոխարեն, այդ գնահատական տալու փոխարեն, մի անգամից, անթաքույց, շատ անկեղծ ասաց, մեր հասարակությունը ունի 2 գույն, այս քաղաքական դալտոնիզմը, կամ սև են, կամ սպիտակ, իրար հետ մշտընջենական կրվող այս 2 գույներին բերեց, որ և ասաց, մեզ շատ ծանոթ մի ստորագրություն էր, հիշում եք, հրշեական օրերին ասվեց, ով մեզ հետ չի մեր թշնամինը, ավելի կիրառական օգտագործվեց այս ընթացքում։ Դրա հետակա զարգացումը արդեն ասեց մերոնք ձերոնք, էքստրագրություններ էր մեզ շատ հաճայտի, երբ ասաց, թող ՀՀՇ-ը լինի, պոլիպեդ լինի։ Հիմա բան չի փոխվել, ուղղակի ասում է, թող քայլ առած լինի, պոլիպեդ լինի։ Եվ եթե այսօր նայում ենք կառավարության հիմնական կազմը, նայում ենք խորհրդարանի քաղաքական մեծամասնությունը, բացառիկ տեղայնացվում է այս ձևակերպումները այսօրվա քաղաքական իրավիճակին։ Գիտեք, ներքաղաքական մտողորդի մասին խոսելիս չենք կարող չանրադառնալ այն խայտառակությանը, ինչ կատարում է դատաիրավական համակարգի հետ։ Եվ ցավալին այն է, որ այդ խայտառակությունը ղեկավարվում է վարչապետի կողմից։ Իհարկե բավական կլիներ միայն կարդալ կամ հիշեցնել մի դատավորի, որը այդպես էլ դիտվում է իշխող քաղաքական ուժի կողմից որպես վնգստացող ներողություն այս բառի համար, բայց բավականին այդ հարցասովիսը, որտեղ Ալեքսանդր Ազայրյան, որը ասում է, թե ինչ է տիրում այսօր դատական համակարգում, իսկապես ցավոք սրտի բառամթերք օգտագործվեց, որը նույնիսկ մի քիչ անհարմար է ցիտել այդ բառամթերքը, որ նրանք, ովքեր այսօր դատական համակարգում չեն իրականացնում, չեն ընդունի որոշումներ, որոնք համապատասխանում են քաղաքական քիմքին, քաղաքական ուժի, ավելի ճիշտ վարչապետի, որտեղ այսօր քաղաքական ուժ որպես այդպիսի չկա, կամ մեկ հոգի, մնացածները կներեք մատաղացումներ են, կլինի խորհրդարանը, թե կառավարությունը, նրանք հասնելու պարտության վնգստացողներ են, ժողովուրդ։ Բայց պետք է ասեմ, ես կարծում եմ դատաիրավական համակարգի համար վնգստում եմ բոլոր նրանք, ովքեր կազմակերպում են, որպեսզի քաղաքական շարժման դաշտ դրել դատարանները, որպեսզի իրենց ըսկողության տակ պահել դատական համակարգը, վնգստում եմ բոլոր նրանք, ովքեր դարձել են գործիքներ և այս
շատ պետության համար շատ վտանգավոր գործառույթների իրականացնում են։ Վնգստում են բոլոր նրանք, ովքեր զրկում են դատապաշտպաններին քո վերջի խոսքի իրավունքից, որպեսզի իրականացնեն քաղաքական պատվեր։ Վնգստում է այդ ինչ է կոչվում բարձրագույն դատական խորհրդի նախագահը, ով իր սրբագույն պարտքն է սահմանադրել տրված, ինքը պետք է ապահովի դատական իշխանության անկախությունը, դատավորների անկախությունը, բայց այսօր վերածվել է մի մահակի, որով պատժում են բոլոր նրանք, ովքեր անկախ դատական համակարգի կողմնակից են, եւ դրա զոհերից մեկը դարձավ Դավիթ Գրիգորյանը։ Ցավոք սրտիս է այսօր կատարվում։ Այսօր մենք ունենք քաղ բանտարկյալներ, Նարեկ Մուտաֆյան, Սարգիս Ամիրխանջյան, դրանք քաղ բանտարկյալներ են։ Այսօր դատական համակարգում ունենք քաղաքական պատանը, դա Հանրապետության երկրորդ նախագահն է, որպես այդ քաղաքական պատադին իրավական այսպես տեսքի բերել, այսինքն այն գործառույթները, որոնք իրականացվում են, ամբողջ դատաիրավական համակարգը այսօր Նիկոլ Փաշինյանը գերեվարում է։ Լավ է, որ ունենք Բաստյոն, դա ես գնում ողջունի խոսք եղել ենց հրայ Թովմասյանին, ով կարողանում է պայքարել, եւ վստահ եմ, որ կպայքարի, որովհետեւ միակ տեղն է մնացել, որը պայքարում է դատական համակարգը անկախ պահելու նպատակով։ Իսկապես ողջունում եմ նրա պահվածքը։ Ցավոք սրտի այսօր այս թույն ապելություն, անհանգուրժողականություն, այս ծնող, այսպես բաց տեղերից մեկը դա դարձել է խորհրդարանի հատկապես 16 թվականի պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող ազնաժողովը։ Վերջերս մի, այսինքն մի քանի ամիս առաջ Սանկտ Պետերբուրգում հրավիրված էի մասնակցելու մի քաղաքական ֆորումի, որը ռեգիոնալ քաղաքականությունների հետ խորհրդային պետությունների քաղաքականության մասին էր խոսքը գնում, շատ ճակատային հարց տվեց ինձ ոչ անայտ քաղաքագետներից մեկը Ռուսաստանի, հետևյալն է, որ ձեր վարչապետը ժամանակին գնահատական է տվել 16 թվականի քարոզիա պատերազմի և ասել է, որ սա այդ պատերազմը եղել է Ռուսաստանի միջամտության, նրա գիտության, ինչ որտեղ նրա հովանավորության։ Ընդ որում, ես կարծում եմ բոլորը տեղյակ եք, մի քանի անգամ ասվել է այդ մասին ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի կողմից։ Դա այսօր ձեր քաղաքականություն է, թե ոչ։ Իհարկե այնտեղ մի ձեր գտանք պատասխանելու, որը չգիտեմ, ամուսինչ չէ նրանց համար, բայց այս ազնաժողովը, որը ստեղծված է, եթե թիվ մեկ հարցը չքննի, անկախ այն բանից, եթե նույնիսկ այս ազնաժողովը ձևավորված է չլինել, կարևորագույն հարց, ի վերջո ասել է վարչապետ այն ժամանակ ընդդիմությունների, դա նախաձեռնվեց Ռուսաստանի կողմից, պետք է պատասխան տա։ Եթե իսկապես կարողանա փաստարկել, որ դա այդպես է, մենք հասկանանք, ի՞նչ դաժան ռազմավարական դաշնակից ունենք, հասկանանք, որ իր հետ գործ ունենք։ Բայց եթե պարզի, որ դա ընդամենը պարզ դեմագոգիա է եղել մի քանի զայդ ավել շահելու համար, բայց ինքը վտանգել է պետության անվտանգությունը, իսկ անվտանգությանը հարվածող ձևակերպում, ուրեմն պիտի պատասխան տա։ Եվ այս ամբիոնը օգտագործելով դիմում եմ ազգային ժողովի նախագահին և այդ ազնաժողովի նախագահին, որը ղեկավարում է այդ 16 թվականի պատերազմի հանգամանքները օգտագործելու հարցը։ Եթե դուք թիվ մեկ հարցը սա չդարձնեք, դուք իսկապես ազգային ժողովը դարձնում եք դավադրությունների որջ և զբաղված եք դրանով, կրկնում եմ, և ուզում եմ դիմել նաև մյուս ֆրակցիաների ներկայացուցիչներին, որ դուք պարտավոր եք այս հարցը առաջին պլանում դնել, առանց այս հարցի վերջնական լուծումը կամ պատասխանը ստանալու մյուս բոլոր հարցերը փամփուշտ, քանի փամփուշտ է եղել է վարելանույթ, թե ոչ, դա պարզ դեմագոգիա է լինելու։ Ավարտելով խոսքս, ասպես որ պետք է մենք առաջարկություն անենք, ընդհանրապես հետևյալը կասեմ, պետք է շուտափույթ բաց թողնել քաղաքական բանտարկյալների, ծիծաղելի է, իրավաքաղաքական այս կարիկատուրան, որ այսօր տեղի ունենում դատական համակարգում, դա հարվածում է պետությանը, նվաստացնում է պետությանը։ Մյուսը, իսկապես պետք է կալանքը փոխել, ի վերջո մեջ ուշադրություն է իր հետ վերցրել երկրորդ նախագահի հարցը։ Այստեղ պետք է ասեմ, շատ պարզ, եղբայր, այս քաղաքական պատվերը մի կողմ դրեք, շատ թափանցիկ, բաց կարողացեք դատական պրոցես իրականացնել, եթե կպարզվի, որ իսկապես մարդասպան է, այդ արարվես չէ, որ ունենք մարդասպան Փարիզում, և այստեղ էլ գաղթնալուսմը ցույց տվեց, որ շեֆը հրանգել է, որ փակեն երկրորդ նախագահին,
դուրս եկեք այդ քաղաքական պատվերից։ Դատական ճշգրիտ այդ թափանցիկ գործընթացով ապացուցեք, որ իսկապես եթե նա մարդասպանը, եղբայ վերակագիք մահապատիժը մահապատիժի ենթարկեք։ Բայց ես ծառայությանից դուրս եկեք, մի գերեվարի կամ ոչ դատա իրական համակարգը, որտեղ դուք վրեժեք լուսում քաղաքական։ Եվ վերջապես երրորդ, ուզում եմ քիչ կոպի կոշտ խոսեցի, բայց չեմ կարծում ենքան, ուզում էի որոշակյորեն այս բալանսը պահելու, բայց չեմ օգտագործել, այլապես պատերին կծփենք, այլապես ասֆալտին կծփենք, չգիտեմ, դեռ կասենք վեր ընկեք տեղները, այս քաղաքական մաչուի բառապաշարից պետք չի օգտվել, ուղղակի դիմում եմ քաղաքականության առաջարկության, վերջ տվեք այս ամեն ինչը, այս պրկված թույնի, պրկված ատելության, պրկված անհանդուրժողական մթնոլորտը ձեռնտու է մեր ճշնամուն։ Ուրը պետության համար թիվ մեկ ճշտամին այն է, եթե իր ներսում կան անբուրժողականություն, սա ձեռնտու է մեր ատարակորդի, մեր ճշտամուն, վերջ տվեք։ Ես վստահ եմ, որ այստեղ վստահների շատերը կծափարեն, եթե իսկապես վերադառնան նորմալ, հավասարակշռված այս բառությունը շեշտը, հարթություն և կարողանա ոչ թե պետությունը դիտել համքարություն, ինչ-որ քայլ արածների համար, պետությունը դիտել հավաքականություն, մեկ նավի վրա նստած ապրող հավաքականություն և կարողանա անդուրժողականության համերաշխության մթնոլորտով պետությանը կարողանա ուղղորդել։ Մենք լուրջ մարտահրավերներ ունենք, այդ մարտահրավերներին դիմանալու, կռվելու համար այդ մարտահրավերների դեմ մեզ պետք է առողջ տրամաբանված հավաքականություն։ Շնորհակալություն։